9 տարեկան հասակում իր եղբայրը Արտաշ Կալանթարյանը, որը նույնպես բռնցքամարտիկ էր, իր փոքր եղբորը բերեց դալիջ, դեռ 5-րդ պրոֆեսիա ուսումնարանում ենք այն ժամանակ մարզում, մարզումների անում, մի անգամ էս գրավեց իր վայելչակ կազմով, պահվելած ձևով, շատ կուլտուրական, շատ գեղեցիկ էլ տղա էր, շատ դες մի քիչ բանը շիկահ էր, եւ շատ արագ սկսեց մարզումները եւ սկսեց երևաց, որ ինքը լավագույններից մեկն է լինելու դալիճը։ Հետո սկսեց իր հաղթանակները դերահասների մեջ, պատանիների մեջ, Հայաստանի Հանրապետության հաղթող ծառով, հետո երիտասարդների մեջ։ Իսկ մինչ այդ Սովետական Միության մրցանակակիր դարձավ եւ ընդգրկեց Հայաստանի հավաքականում։ Բռնցքամարտիկ Աշոտ Քալանթարյանի մարզիչ Վասկեն Բադալյանը կիսվեց հիշողություններով իր լավագույն մարզիկի մասին։ Աշոտ Քալանթարյանը այն ազատամարտիկներից մեկն էր, ով 20 տարի առաջ իր կյանքը տվեց Քալվաճառի ազատագրման ժամանակ։ Քալվաճառի շրջանի Օմարի Լեռնանցքում, Օմարի Լեռնանցքում 3000 մետրից ավելի բարձր բարձության վրա, որտեղ ընդանում էր մենք գravel էինք Քալվաճառի շրջանը եւ պետք էր պաշտպանել։ Նրանք իրենց մասնակցությամբ կարողացան պաշտպանել այն մեր գրաված Միթիս հողը, որ նույնիսկ իրենց ունեցած ամենաթանկով իրենց կյանքով։ Բռնցքամարտիկ Արցախյան ազատամարտին մասնակցել է կամավոր ջոկատների հետ միասին։ Զորակոչեցին բանակ, բայց ինքը իրավունք ուներ, ինքը կարող էր մնալ հավաքականի այն ժամանակ, երբ հավաքականի անդամներին պահում էին, ասենք հավաքների բանի կարա չգներ պատերազմական գործողությունների մասնակցելու, բայց ինքը մտածել էր հրամանատարին, ասել էր, որ իմ ընկերները որ գնում են, ես չեմ կարող, եկավ ինձ խնդրեց, պետք է անպայման գնամ։ Ես իհարկե ոչինչ չասեցի, որտեղ այն բանի մասին էր խոսում, որտեղ որը ես դաստիարակել եմ։ Աշոտ Քալանթարյանի մահից հետո Վազգեն Բադալյան բռնցքամարտի ակումբում ամեն տարի կազմակերպվում է հուշամրցաշար, նվիրված զոհված բռնցքամարտիկի։ Սակայն տարիների ընթացքում այդ մրցաշարը վերածվել է ուղղակի ընկերական հանդիպման։ Հունիսի 30-ին ևս Վազգեն Բադալյան ակումբում կազմակերպվել էր ընկերական հանդիպում տեղի մարզիկների և Երևանից այցելած բռնցքամարտիկների միջև։ Սակայն մինչ այդ երեխաները, մարզիչները և երկրապահ կամավորականների միության անդամները այցելեցին Պանթեոն, իրենց հարգանքի տուրք մատուցելու և ևս մեկ անգամ հիշելու Աշոտ Քալանթարյանին։ Վազգեն Բադալյանը նշեց, որ այսօր համար առաջին խնդիրը մատակսերնդի մեջ հայրենասիրական ոգիներ շնչելն է։ Իսկ այցելելով Պանթեոն, ծաղիկներ դնելով, երեխան ոչ միայն կիմանա մեծ բռնցքամարտիկին, այլ նաև կգնահատի հայրենի հողի ուժը։ Հարյուրավոր երեխաներ կարող են մասնակցում են և այդ պատմությունները իրենց մեջ արթնանում է և իրենց մեջ էլ սկսում է սնուցվել այդ հայրենասիրական դաստիարակության սերմերը։ Բռնցքամարտը Վանաձորում միշտ բարձր մակարդակի վրա է գտնվել, զենդափոխությունն էլ կատարվում է ճիշտ ժամանակին։ Լավ բռնցքամարտիկներ, որոնք պետք է ներկայացնեն մեր քաղաքը Հայաստանում, ու ներկայացրել են։ Հունվարից հետո սկսվեց մեր Հայաստան առաջնությունները, որում տվեցին մենք չեմպիոն մեծ հասակներում, ավաղ երիտասարդների մեջ չկարողացանք տալ, ընդամենը երկրորդ և երրորդ տեղեր ունեցանք 4 հոգի։ Երիտասարդների մեջ նաև ունեցան 2 հատ չեմպիոն, էլի ընկեր Վազգենի դպրոցի աշակերտներից էին։ Իսկ դեռահասների տարիքում եղավ 3 չեմպիոն, որոնք միսօր հավաք են Ծաղկաձորում, պատրաստում են Եվրոպայի առաջնության։ Այդ դրանց ենք սպասում, որ նրանք մեծանան, դառնան մեծ բռնցքամարտիկներ ու կայանան ներկայացնեն մեր քաղաքը, մեր հանրապետությունը, մեր դրոշը միջազգային և Եվրոպայի աշխարհի առաջնությունը։ Դարբնոցը շատ ուժեղ է եղել, միշտ ունեցել ենք շատ լավ բռնցքամարտիկներ, ունեցել ենք Եվրոպայի աշխարհի չեմպիոններ և այսօր էլ սերունդը ունենք էլի լավ շատ բռնցքամարտիկներ, որոնք ինձ թվում է պետք է բարձր պահեն թե զոհված տղաների պատիվը և թե այդ մեր բարձր տիտղոսավոր տղաների պատիվը։ Սակայն բռնցքամարտում կա խնդիր, երեխաները չունեն մրցաշարերին մասնակցության փորձ և դա հաճախ խանգարում է մրցաշարերին լավագույնս ներկայանալուն։ Պատրաստվածությունը նորմալ է, ուղղակի միակ խթանը նա է հանդիսանում, որ ասենք երեխաները քիչ են մրցաշար մասնակցում և հենց դա փորձի առումով արդեն երեխային Հայաստանի Հանրապետությունից հետո միանգամից մասնակցում են Եվրոպայի և աշխարհի առաջնություններին։ Եվ դա արդեն մի քիչ
երեխան չի կարողանում ավելի լավ հանդես գալ, քանց որ փորձառու լի ավելի լավ հանդես կգա։ Օր եղանա, մրցում գնամ, հատնի երեխան։ Շատ սիրեցի, սա ես դուր եկավ, դրա համար ես փաղվեցի։ Հաջողությունները չեմ ասել, մենակ ընկերական հանդիպում եմ ունեցել 9 անգամ։ 2.5 տարի է պարապում եմ, դեռ հաջողությունների չեմ մասնակցել։ Ներկաները այցելեցին նաև Վանաձորում բռնցքամարտի հիմնադիր Սամվել Սողոյանի գերեզմանին ևս։ Մայնա Անդրեասյան, Արայիկ Նազարյան, Միքերուստ Անգերություն։